Խիստ վնասվել է երկու սենյակ, ամբողջությամբ այրվել է տանիքը, այստեղ այնպիսի վիճակ է, որ ապրել հնարավոր չէ։ Խաթունապավիզեն այլևս տուն չունի, երեք հետ էր ունեցել Վալեի երկրորդ հանքի բնակելի շենքում, որի տունն ամբողջությամբ ավիրվել է, այժմ նրա իրերը դրված են շենքի շուրջը և նրա հարևանների պահեստներում, ընտանիքն այլևս բնակարան չունի։ Մենք վախեցանք և կահույքը տեղափոխեցինք առաջին հարկ։ Մենք չէինք կարծում, որ կրակը կմարի, քանի որ այս շենքերը փայտից են կառուցված։ Վախեցանք ամեն ինչ տարանք դրսում, մի մասն էլ հարևանների խորտանոցներում են։ Տանսիրերը չեմ կարող դնել այստեղ, էլ չենք կարող ապրել։ Երեք գիշեր հրդեհ է բռնկվել հանքագործների համար մոտ 80 տարի առաջ կառուցված բնակելի շենքում, որը տարիներ շարունակ անմխիթար վիճակում է եղել։ Տեղացիները պատմում են, որ հրշեջ փրկարարները եկել են ժամանակին, սակայն քանի որ շենքի հիմնական մասը փայտաշեն է, կրակը շուտով տարածվել է և բացի Պոպիցեի տնից վնասվել է նաև մյուս բնակավայրերը, այդ թվում Ազգան Իրիցյանի բնակարանը։ Ասեմ ճշմարտությունը Աստծո առաջ, ես ոչինչ չգիտեի, ես մտածեցի, որ իմ տանից է խնդիրը, ես չգիտեմ, թե ինչպես տա կանխել, ինչ որ մեկ է, թող ուշադրություն դարձնի այս խնդրին, վնասված է միայն տանիքը։ Այսօք ուսումնասիրել են, թե ինչից առաջացել հրդեհը, ինչքան վնաս է հասցվել շենքի բնակիչներին, ինչպիսին է Ախալցիխեի քաղաքապետարանի պատասխանը այս հարցի շուրջ։ Քաղաքապետարանը վիդեո մեկնաբանությունից հրաժարվեց, թեև մեզ գրել էին, որ մեկ ընտանիք տեղափոխել են այլընտրանքային տարածք, ցիտատա։ Դիմումի դեպքում քաղաքապետարանը կապահովի նաև բնակարանի վարձի վճարումը նաև այլ ընտանիքների համար, այս փուլում վնասի հաշվարկման գործընթացին ընթացքի մեջ։ Ներքին գործերի նախարարությունը հետաքննություն է սկսել միջադեպի շուրջ։ Ուրիշի գույքը վնասելու կամ ոչնչացնելու մեղադրանքով շենքի այրված հատվածն այլ սպահին դատարկ է, դեպքի վայրում դատապրեշկական փորձագետները փորձում են պարզել հրդեհի բռնկման պատճառը։ Ասենք նաև այն, որ նշված բնակելի շենքը տարիներ շարունակ գտնվել է վթարային վիճակում, երկրորդ շախտի բնակավայրում 24 վթարային շենքում ապրել է ավելի քան 100 բնակիչ, նրանք տարիներ շարունակ խնդրում են շենքերի վերանորոգում, 2012 թվականից վրացական երազանքը նույնպես խոստացել է վերանորոգել շենքերը և անվտանգ տեղավորել մարդկանց ուրիշ բնակարաններում, սակայն պայմանը դեռևս չի կատարվել։